Choose the correct answer and complete the article. Ընտրեք ճիշտ պատասխանը եւ լրացրեք հոդվածը. Hooked on the net. Համացանցից կախվածության մեջ ընկածները. Ուշադրություն դարձրեք տեքստում հոդվածի կան բաց թողնված բառեր եւ դրանցից ամեն մեկից առաջ փակագծում տրված է թիվ. Իսկ տեքստից հետո այդ թվերին համապատասխան առաջարկվում են չորսական տարբերակ բառերի, որոնցից պետք է ընտրել տեքստին հարմար բառը։ Մենք սկզբից կկարդանք ու կթարգմանենք արդեն լրացված տեքստը, հետո կուսումնասիրենք նաև առաջարկվող մյուս տարբերակները։ The latest addiction to trap thousands of people is the internet, which has been blamed for broken relationships, job losses, financial ruin, and even suicide. Ամենավերջին կախվածությունը, խոսքը հիվանդագին կախվածության մասին է, որ ծուղակն է գցում հազարավոր մարդկանց, դա համացանցն է, որին մեղադրում են խզված հարաբերություններին, կորցրած աշխատանքների, ֆինանսական ավերվածության կամ կործանումների եւ նույնիսկ ինքնասպանությունների համար։ Psychologists now recognize internet addiction syndrome as a new illness that could cause serious problems and ruin many lives. Հոգեբանները այժմ տարբերում են կամ ճանաչում են այսպես կոչված ինտերնետային կախվածության սինդրոմ, հապավումը IAS է, որպես մի նոր հիվանդություն, որը կարող է ծանր խնդիրներ առաջացնել, պատճառել եւ կարող է ավերել շատ կյանքեր կամ կործանել շատ կյանքեր։ Special help groups have been set up to offer sufferers help and support. Հատուկ աջակցության խմբեր են կազմվել առաջարկելու համար տուժածներին օգնություն եւ աջակցություն։ Psychologists have described many worrying examples. Հոգեբանները նկարագրել են շատ անհանգստացնող օրինակներ։ IAS is similar to other problems like gambling, smoking and drinking. IAS, այս ինտերնետից կախվածության սինդրոմը, նման է այլ խնդիրների, ինչպիսիք են խաղամոլությունը, ծխելը եւ հարբեցողությունը։ A recent study found that many users spend up to 40 hours a week on the internet. Մի վերջին հետազոտություն ցույց է տվել կամ պարզել է, որ շատ օգտագործողներ անց են կացնում համարյա 40 ժամ շաբաթական ինտերնետում, համացանցում. Although they felt guilty, they became depressed if they were made to stop using it. Թեև նրանք իրենց մեղավոր էին զգում, նրանք ընկճված էին դառնում, երբ ստիպված էին լինում դադարել օգտագործել այն։ Almost anyone can be at risk. Գրեթե յուրաքանչյուրը կարող է այդ ռիսկին ենթարկվել։ Some of the addicts are teenagers who are already hooked on computer games and who find it very difficult to resist the games on the internet. Կախվածության մեջ ընկածներից ոմանք դեռահասներ են, որոնք արդեն կախվածության մեջ են համակարգչային խաղերից, եւ ովքեր գտնում են, որ շատ դժվար է դիմադրել, դիմակայել խաղերին համացանցում։ Surprisingly, however, psychologists say that most victims are middle-aged housewives
who have never used a computer before. Զարմանալիորեն, այնուամենայնիվ, հոգեբանները ասում են, որ ամենաշատ զոհերը դանդաղ միջին տարիքի տնային տնտեսուհիներն են, ովքեր նախկինում երբեք համակարգիչ չեն օգտագործել. Առաջարկվող տարբերակներից առաջին դեպքում closest ամենամերձավոր, latest ամենավերջին ժամանակի տեսակետից, nearest ամենամոտ, soonest ամենաշուտը եկող սպասվող, blamed մեղադրվող, faulted մեղք գործած, mistaken սխալված, accused մեղադրված խոսքը իրավական մեղադրանքի մասին է, lead տանել, affect ներգործել, take վերցնել, cause պատճառել, offer առաջարկել, suggest նույնպես առաջարկել, recommend խորհուրդ տալ, հանձնարարել, advice խորհուրդ տալ, worrying անհանգստացնող, worried անհանգստացած կամ անհանգստացել էին, disappointing հուսահատեցնող, disappointed հուսահատված կամ հուսահատվել էին, although թեև, despite հակառակ նրան, unless առանց ինչ-որ բանի, without առանց, let թույլ տալ, allowed թույլ տալ նույնպես, had եւ made ունենալ եւ պատրաստել բարերի անցյալ ժամանակն է, made նաեւ ունի ստիպել իմաստը, to make to do something ստիպել ինչ-որ բան անել, taken վերցված, addicted կախվածության մեջ ընկած, tied կապված, hooked նույնպես կախվածության մեջ ընկած, say ասել կամ հայտարարել, feel զգալ, find գտնել, have ունենալ, promise խոստում, tell ասել պատմել, say հայտարարել ասել, object to object որպես բայ առարկել.